Ողջույն բոլորին, արգելե դեվորտներ, ձեզ հետ Խաչիկն է, իսկ ես շարունակում եմ պատրաստել համեղ ուտեստներ ամռանը համահունչ։ Այսօր տապակելու եմ թարմ կարտոֆիլ և դդմիկ և ներկայացնեմ ձեր ուշադրությանը։ Իմ բաղադրատոմսով պատրաստված և դդմիկը և կարտոֆիլը կլինեն շատ համեղ, օգտակար և անկասկած ձեզ դուր կգան։ Եվ եթե կցանկանաք, խնդրում եմ դիտել այս տեսանյութը մինչև վերջ, քանի որ այն լի է բազմաթիվ խոհարարական խորհուրդներով, գաղտնիքներով, որոնք ձեզ կարող են լինել անհրաժեշտ առօրյա խոհարարական կյանքում։ Դե ինչ անցնում ենք գործի, առաջնահերթ հեռացնում ենք դդմիկի պոչը և դիմացի հատվածը և բաժանում ենք այ այսպիսի հաստության կլորավուն կտորների։ Ինչպես տեսնում եք, ես վերցրել եմ նոր տեսակի կարտոֆիլը և շատ լավ լվացել եմ հոսող ջրի տակ, քանի որ կարտոֆիլը ես կեղևահան չեմ անելու։ Իսկ բոլոր նրանք, ովքեր կցանկանան կեղևահան անել նոր կարտոֆիլը, կարող են անել այն հետևյալ կերպով. Վերցնում ենք կարտոֆիլը, վերցնում ենք սովորական հարմար դանակ և այսպես զգուշորեն առանց սեղմելու հեռացնում ենք կարտոֆիլի կեղևը, այն հեռանում է շատ արագ, շատ հեշտ, քանի որ կարտոֆիլը նոր է։ Կհեռացնենք կարտոֆիլի ջուրը, կավելացնենք սև կարմիր պղպեղներ և աղ, և ձեռքերի օգնությամբ այսպես լավ կխառնենք, որից հետո կդնենք մի կողմում։ Բուլղարական պղպեղները ձևավորելու համար են, կտրատելու ենք ձողիկաձև, իսկ կանաչին վերցրել եմ խառը կանաչի, կտրատելու ենք մանր այսպես։ Դե ինչ ամեն ինչ պատրաստ է, անցնում ենք կրակի մոտ, պատրաստող թավայի մեջ կլցնենք բուսայուղ, լցնելու ենք առատ քանակությամբ բուսայուղ և կդասավորենք դդմիկները։ Կրակը այս փուլում պետք է լինի միջինից մի փոքր ցածր։ Դասավորելուց հետո դդմիկների վրա պետք է աղանենք և տապակենք առայժմ 5 րոպե։ 5 րոպե անց դդմիկները շրջում ենք մյուս կողմի վրա և տապակում ևս 5 րոպե։ Փակում ենք կափարիչով։ 5 րոպե անց ևս մեկ անգամ կշրջենք և կբարձրացնենք կրակը միջինից մի փոքր ավելի բարձր։ Այժմ պետք է դդմիկները կարմրեցնել։ Առհասարակ դդմիկը կհամարվի պատրաստ, երբ կողքի հաստ կեղևը փոխի իր գույնը և կանաչից վերածվի ոսկեգույնի։ Սա է գիտություն ձեզ։ Կտապակենք ևս 3 րոպե մի կողմից, որպեսզի լավ կարմրի, և 3 րոպե մյուս կողմից։ Եվ վերջ։ Տեսնում եք, դդմիկի գրեթե բոլոր կտորները բացի մի քանիսից պատրաստ են, այդ մի քանիսը կթողնենք, որպիսի կողքի կեղևը վերջնականապես դառնա ոսկեգույն, և նույն գործողությունը կկատարենք մնացած դդմիկի կտորների հետ։ Դե ինչ հերթը կարտոֆիլինն է, նույն թավայի մեջ ավելացնում ենք բուսայուղ, լցնում կարտոֆիլը, այսպես դասավորում, տապակում ենք առայժմ 10 րոպե միջինից բարձր կրակի ներքո մի կողմի վրա, փակ կափարիչի ներքո։ 10 րոպե անց, երբ կարտոֆիլը մի կողմից արդեն լավ կարմրած լինի, շրջում ենք մյուս կողմի վրա։ Կրակը իջեցնում ենք միջինի և տապակում ենք ևս 10 րոպե։ Փակում ենք կափարիչով։ Եվ հիմա կարտոֆիլը կշրջենք մյուս կողմի վրա, այսպես, և կտապակենք 3-4 րոպե։ Եվ այսպես շարունակ 3 րոպեն 1, բարբերաբար շրջելով պետք է տապակենք կարտոֆիլը։ Ընթացքում մենք կզգանք, թե ինչպես է այն փափկում։ Ընդհանուր առմամբ կտապակենք 30-35 րոպե, արդեն միջին կամ նույնիսկ ավելի ցածր կրակի ներքո։ Այսպես բոլոր բաղադրիչները պատրաստ են, անցնում ենք ձևավորմանը։ Դուք արդեն տեսնում եք, որ ես դասավորել եմ պղպեղները, և հիմա վերցնում ենք կարտոֆիլը և շարում պղպեղների մեջ տեղում, այսպես։
Շարելուց հետո մեջտեղում գեղեցիկ կերպով դասավորում ենք դդմիկը։ Դդմիկի առաջին շերտի վրա կլցնենք ճզմած սխտոր և թարմ կանաչի։ Դասավորում ենք երկրորդ շերտը։ Եվ կատարում նույն գործողությունը, լցնում ենք սխտորը և կանաչին։ Եվ վերջարգել է դվորդներ, այս գեղեցկությունը և միևնույն ժամանակ համեղությունը արդեն պատրաստ է, անպայման փորձեք, սակայն մինչ ամբողջական ներկայացնելը ցանկանում եմ ձեզ ցույց տալ, թե ինչպես է պատրաստվել կարտոֆիլը։ Կարտոֆիլը միջի հատվածից պարզապես վերածվել է խյուսի, տեսեք, իսկ արտաքինից ձևավորել է գեղեցիկ և շատ համեղ կեղև։ Ահա այսպիսին է ստացվում կարտոֆիլը, երբ այն պատրաստում եմ ես, իսկ այս տեսանյութը դիտելուց հետո նաև դուք։ Դե ինչ, այսօր այսքանը, շարունակում ենք շարժվել առաջ ամռան շնչին համահունչ, շարունակեք հետևել իմ տեսանյութերին, քանի որ ամենահամեղը դեռ առջևում է։ Ձեզ հետ ինչպես միշտ խաչիկներ, բարյախորժակ և մինչ նոր հանդիպում։